Նոր բիզնես առաջարկներ եւ համագործակցության նոր հնարավորություններ գյումրեցի գործարարների համար։ Ռուսաստանի Դաշնությունից ժամանած կանանց բիզնեսի միջտարածաշրջանային ասոցիացիայի նախագահ Օգա Խոդակովսկայան իր պատվիրակության հետ Գյումրիում է։ Հանդիպումը Գյումրու համայնքապետի եւ տեղի գործարար կանանց հետ անցավ փոխադարձ գործնական առաջարկությունների եւ նոր ծրագրերի իրագործման հեռանկարներով։ Ասոցիացիան Ռուսաստանի Դաշնության 36 քաղաքներում մասնաճյուղեր ունի։ 3 մենք համագործակցության հուշագիր կնքեցինք նաեւ Հայաստանի հետ, որը մեզ հետ համագործակցող 5-րդ երկիրն է։ Չնայած տարիների համագործակցությանը, ռուսական բիզնեսը դեռ հստակ պատկերացում չունի հայկական ներդրումային հնարավորությունների մասին։ Այս 3 օրվա ընթացքում մենք արդեն բացահայտել ենք այն ոլորտները, որտեղ համագործակցությունն ու ներդրումներն ավելի գրավիչ են. սնունդ, տեքստիլ արդյունաբերություն, էկոտուրիզմ։ Գյումրու համայնքապետի եւ համայնքապետի տեղակալ Դավիթ Արուշանյանի վստահեցմամբ Գյումրին մեծ ներուժ ունի եւ արտադրական եւ туриզմի զարգացման ասպարեզում։ Փոխադարձ համագործակցությունը եկամտաբեր կլինի 2-տեք։ Մեր մոտ մինչ երկրաշարժը, մինչեւ 1988 թվականը մեծ մասշտաբների գործառներ ենք ունեցել, որը երկրաշարժից հետո հրուզվել է, բայց երկրաշարժից հետո փորձել են այսպես փոքր-փոքր քայլերով առաջ գնալ եւ ինչու՞ չեք փորձենք տեսնել, թե ինչ համագործակցություն ունենալու արդյունքում մենք թեկուզ այստեղ նոր աշխատատեղեր ստեղծենք, եթե առաջարկներ կլինի համայնքի կողմից տեղի հողի հետ կապված ցանկացած խնդիր, մենք պատրաստական ենք։ Մենք ունենք օդանավակայան, երկաթգծի կայարան, Գյումրին ունի մեծ թվով զբոսաշրջիկներ եւ շուտով մեր քաղաքը ոչ միայն կլինի մշակութային, սպորտային մայրաքաղաք, այլ նաեւ զբոսաշրջային մայրաքաղաք։ Կարծում եմ այստեղ լուրջ ներդրումներ կարելի է անել, զարգացնել նաեւ հյուրանոցային բիզնեսը, նորերը կառուցել։ Մենք ուրախ կլինենք համագործակցության համար։ Անապայի առևտրարդյունաբերական պալատի կանանց ձեռներեցության կոմիտեի նախագահ Նվարդ Խուկասյանը, որ ծննդով գյումրեցի է, նշում է, որ իրենք անելու են ամեն ինչ հետագայում Գյումրիում նոր ներդրումային ծրագրեր իրականացնելու համար։ Մենք պետք է կարողանանք ճիշտ ներկայացնել մեր արտադրանքն ու ներդրումային առաջարկությունները։ Միաժամանակ տեղի գործարարներն իրենք պետք է օգնեն ռուսական բիզնեսին հայկական շուկամուտ գործելու համար, ներկայացնելով ներդրումային ամբողջ գրավչությունը։ Ես շատ եմ ուզում, որ իմ հարազատ քաղաքում լուրջ քայլ իրականացվեն բիզնեսի զարգացման ոլորտում։ Օլգա Խոդակովսկայան համոզված է, որ հետագայում իրենք լուրջ գործնական առաջարկություններով կվերադառնան Գյումրի եւ արտերկրի ժամանած գործարարները եւ միջազգային ընկերությունների ներկայացուցիչները հնարավորություն կունենան անմիջական կապեր ստեղծել տեղի ընկերությունների հետ։ Պատվիրակությունը Հայաստան կվերադառնա մայիսին, արդեն իսկ լուրջ առաջարկություններով։ Լուսինե Պողոսյան, Խանհովանիսյան, այսօր։